Բարիերեկո, Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագրի նախաբանը և 13 կետերը համաձայնեցված են, 3 կետերը համաձայնեցված են մասնակի, 1 կետը ընդհանրապես համաձայնեցված չէ։ Այս մասին հայտարարեց հայկական կողմը, պատրաստակամություն հայտնելով ստորագրել համաձայնեցված կետերը։ Ինչ կտա Հայաստանին և Ադրբեջանին և ինչ ռիսկեր է պարունակում խաղաղության փաստաթուղթը։ Այս թեմայի շուրջ այսօր կբանավիճեն ապրելու երկիր կուսակցության քաղաքորդի անդամ Մեսրոպ Արաքելյանը և անվտանգային քաղաքականության հետազոտական կենտրոնի փորձագետ Ռոբերտ Խևոնդյանը։ Բարև ձեզ, պարոնակ, շնորհակալություն հրավերելու համար։ Պարոն Արաքելյան, թեև դժվար է դատողություններ անել մի փաստաթղթի մասին, որը հրապարակային չէ, բայց այնուամենայնիվ, այն ամենով հանդերձ ինչը հայտնի է։ Ըստ ձեզ, այս փաստաթղթը կարող է կողմերին մոտեցնել խաղաղության։ Այդ ընդհանրապես այս փաստաթղթը Հայաստանի իշխանությունների տեսանկյունից դարձել է մեր քաղաքականության ու նաև հնարավոր խաղաղության կարևորագույն գործոնը, բայց ցավոք պետք է արձանագրենք, որ որևէ փաստաթուղթ, այդ թվում քննարկվող խաղաղության փաստը, խաղաղության պայմանագիրը որևէ աղերս չունի իրական խաղաղության հետ։ Ինչու՞։ Որովհետև մենք ականատես ենք լինում, որ Ադրբեջանի հետ Հայաստանի ստորագրած բոլոր փաստաթղթերը, որոնք վերաբերում են ուժի կիրառմանը կամ ուժի սպառնալիքի բացառմանը, Ադրբեջանի կողմից բազմիցս խախտվում են։ Սկսած 2020 թվականի Արցախյան պատերազմից առաջ բազմաթիվ փաստաթղթերով Ադրբեջանը պարտավորություն էր ունեցել, իսկ եթե հետ գնանք 94 թվականից սկսած, 20 թվականից հետո նոյեմբերի 9-ի հայտարարությունը, դրանից հետո էլի Հայաստանի Ադրբեջանի կողմից ստորագրված փաստաթղթեր, հայտարարություններ, տարբեր հարթակներով։ Բայց ինչ արժե, մենք բոյկոտենք եւ ընդհանրապես դիվանագիտական ճանապարհները չբանակցենք։ Եթե մեր նպատակը խաղաղությունն է, խաղաղության հասնելու համար այլ խնդիրներ մենք ունենք լուծելու։ Ուժեղանալ, որ չենք ուժեղանում։ Առնվազն այս փուլում տեսնում ենք, որ Հայաստանը չունի ուժերի բալանսի վերականգնման, այսինքն այն ճանապարհը, որը որ անհրաժեշտ է, այսինքն ուժերի բալանսը շարունակ մնալ խախտված, ինչ հնարավորություն է տալիս Ադրբեջանին պարտադրել տարբեր բաներ, հետևաբար այս փաստաթուղթը ավելի շատ ներքին օգտագործման համար է պետ Նիկոլ Փաշինյանին, որը 2020 թվականից հետո, 21 թվականի ընտրություններից հետո իր քաղաքականության գլխավոր նպատակը, խնդիրը եւ անելիքը համարում է խաղաղության պայմանագրի ստորագրումը եւ հիմա այնպեսի տպավորություն է, որ որտեղ եթե հետ են գնում 20 թվականից կհիշեք, 6 սկզբունքներն էր, 5 սկզբունքներն էսքան անընդհատ ինչ որ տարբեր բովանդակության, որը Հայաստանը սկսեց մի պահ հրապարակել, իսկ հիմա ընդհանրապես գաղտնի է պահում կամ չի հրապարակում, թե ինչի մասին է խոսքը, այդտեղ շատ կարևոր է արձանագրել նաեւ թե ոչ թե որ կետերն են համաձայնեցրած, այսինքն շատ սկզբունքային է թե այդ որը համաձայնեցրած, ինչ են քննարկում, որը երկու կողմերը չեն համաձայնեցրած, այսինքն դա է հիմնական ռիսկը։ Ամենավին այստեղ չպետք է ինչ որ թվաբանություն անել, այլ եթե 14-ից 13 համաձայնեցած է, դա լավ է։ Եթե մի բան համաձայնեցած չի, հա, պարզ է, պարոն Ղևոնդյան, ձեր տեսակետը արդյոք, ինչպես պարոն Արաքելյանն ասում, սա ուղղակի իշխանության ձեռքին խաղաթուղթ է, ընտրություններին պատրաստվելու, չգիտեմ, հասարակության ամոլորեցնելու համար, թե այնուամենայնիվ դուք տեսնում եք այս գործընթացում դրական դինամիկա։ Պարոն Արաքելյանի նշած մի քանի կետերի հետ չեմ համաձայնի, նախ առաջինը այն, թե ես չգիտեմ, թե որտեղից այդ տեղեկությունները, որ Հայաստանը չի կարողանում վերականգնել խախտված ռազմական բալանսը, իմ ունեցած համենայնպես հրապարակային տեղեկություններով Հայաստանը այդ ուղղությամբ աշխատանքներ տանում է, այլ հարց է թե դա երբ։ Բավարար չի այնքանով, որ մենք բացառենք Ադրբեջանի ագրեսիան երկրի վրա։ Ես չեմ կարծում, որ հնարավոր է երբևէ բացառել Ադրբեջանի ագրեսիան երկրի վրա։ Մենք գնալով 20 տարի շարունակ խախտված բալանս արդյոք հնարավոր է 4 տարում վերականգնել։ Չէ, նույնիսկ եթե 20 տարի, 30 տարի հետո էլ մենք ունենանք սպառազինության ինչ որ քանակ, ես չեմ կարծում, որ կա այդպիսի քանակ, որը կարող է բացառել Ադրբեջանի ագրեսիան։ Հաշվի առնելով ռացիոնալ հաշվարկներ, առաջինը այն, որ Ադրբեջանի բյուջեն մեզ բավականին ավելի մեծ է, այն, որ Ադրբեջանի ռեսուրսները Հայաստանից բավականին մեծ են, Ադրբեջանը ունի Թուրքիա եւ Ռուսաստանի նման գործընկերներ, ովքեր մշտապես կունեն աշխարհակաղակական այս իրողությունների պայմաններում պատրաստ են նրան ավելի շատ զինել, քան Հայաստանին, Հայաստանի հնարավորություններն են գնել կամ բերել ռազմական տեխնիկա եւ այլն, ինչը նշանակում է, որ հասնել այնպիսի մի կետի, երբ Հայաստանը ինքն իրենով կբացառի Ադրբեջանի հարձակումը, ուղղակի հնարավոր չէ դա պատկերացնել։ Հնարավոր է, պետք է դա լինի գերնպատակ։ Ուրիշ տարբերակ մենք ունենք հարցը։ Ես ճիշտ ասած, այդպիսի հնարավորություն մեկ դեպքում տեսնում եմ, թե Հայաստանը ունենա միջուկային զենք, օրինակ, բայց դա էլ հասկանալի է, որ խնամության սահմաններում չէ, բայց եթե այլ կետերի վերաբերյալ համաձայն չեմ, օրինակ, նաև նրա հետ, թե այս փաստաթուղթը աղերս չունի
իրական խաղաղության հետ։ Իհարկե, ես կհամաձայնեմ այնքանով, որ փաստաթուղթը ինքնին խաղաղություն չի ապահովի, բայց այն, որ որոշակի աղերս այնուամենայնիվ ունի, դա ակնհայտ է, դա այն է, որ կան որոշակի կետեր, որոնք բերելու են որոշակի խոխմբռնման Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ։ Օրինակ այն կետը, որի մասին գիտենք, դա դիվանագիտական հարաբերությունների հաստատումն է, որը արդեն համաձայնեցված է ըստ Փաշինյանի վերջին հայտարարության, ինչը նշանակում է, որ Հայաստանը եւ Ադրբեջանը գոնե երկխոսության եւս մեկ հնարավորություն են ունենալու, ինչը որոշակիորեն նվազեցնելու է պատերազմի ռիսկը։ Ես ինչպես ասացի, նորից կրկնեմ, որ ընդհանրապես բացառելու հնարավորություն ունեմ ապա։ Համենտեղ Հայաստանը պետք է դիվանագիտական հարաբերություններ հաստատի Ադրբեջանի հետ, պարոն Արաքելյան։ Հայ-ադրբեջանական հարաբերություններում այս պահին այնքան չկարգավորած խնդիրներ կա, որ ցանկացած պետությանը դիվանագիտական հարաբերությունների հաստատումը պետք է լինի հարաբերությունների վերջի փուլը, ոչ թե սկզբի փուլը։ Իսկ մենք ունենք խնդիրներ, որոնց վերաբերյալ Հայաստանի դիրքորոշումը կարծում եմ պետք է լինի ակնհայտ, սկսած Ադրբեջանի կողմից արդեն 2 տարի տարբեր հատվածներում ագրեսիայի հետևանքով մեր տարածքների հետ վերադարձնա, Բաքվի բանդերում մեր հայրենակիցների վերադարձնա։ Իսկ մենք բազմաթիվ խնդիրներ ունենք, որոնց նկատմամբ Հայաստանի դիրքորոշումը պետք է հստակ լինի, այսինքն այդ խնդիրների լուծումը պետք է հնարավորություն տա, քննարկել հնարավորը արդյոք։ Այդ խնդիրների լուծմանը չի մոտեցնի Հայաստանի եւ Ադրբեջանի դիվանագիտական հարաբերությունների հաստատումը։ Այսինքն դիվանագիտական, այսինքն ինչ, ոնց եք պատկերացնում, Հայաստան ունենալու է դեսպան Բաքվում, ու այդ դեսպանի կողքը լինելու են հայգերիներ։ Պարտադիր չէ, որպեսի դեսպանը ստաս լինի Բաքվում, բազմաթիվ են դեպքերը, երբ տարբեր երկրների դեսպանները այլ կենտրոններից են։ Դեսպան, ասես, դու ունես դեսպան, որ դու դիվանը։ Բայց եթե դեսպան լինի, գուցե այդ դեսպանը հնարավորություն տա այդ հարցը ավելի օրակարգում պահել, ավելի շատ այս ուղղությամբ աշխատել։ Այստեղ իհարկե մեթոդոլոգիայի հարց է, ընդհանրապես։ Առնվազն ես ավարտում, որ Ադրբեջանի մի կարևոր բան ֆիքս ենք, էլի, ոչ թե որ մենք խաղաղություն ուզում ենք, թե չենք ուզում, այստեղ սկզբունքային հարց է, Ադրբեջանը ուզում է, թե ոչ։ Առնվազն այժմյան Ադրբեջանի իշխանության հայատյաց քաղաքականությունը ինձ մոտ որևիցե հույս չի առաջացնում, որ տեսանելի ապագայում Ադրբեջանի կողմից ցանկություն կա ունենալ պատշաճ, որակյալ, առանց որևէ խնդիրների խաղաղություն Հայաստանի հետ։ Իսկ Ադրբեջանը շարունակում է իր հայատյաց քաղաքականությունը, իր ռետորաբանությունը։ Հիմա այո, Հայաստանը ուզում է խաղաղություն, իհարկե ուզում է, պետք է, այո, պետք է։ Բայց դիմացի կողմը եթե չի ուզում, հիմա գնալ ինքնախապաշտպանությունը պայքարի հողմաղացների դեմ։ Այստեղ մոտեցման խնդիր կա, տեսեք, այն խաղաղությունը, որը պատկերացնում է պարոն Արաքելյանը, ես չեմ կարծում, որ մեր տարածաշրջանում հնարավոր է, գուցե դա խորհրդայության ժամանակաշրջանում արեստակորեն քողարկված խնդիրների տարածաշրջանում է նկատում, ասեմ, Վրաստանը, Իրանը մեր տարածաշրջանում են։ Խնդիրը դրա մասին չի, խնդիրը նրա մասին է, որ կան տնտեսական շահեր եւ այդ տնտեսական շահերի իրացումը միևնույնն է առաջացնում մրցակցում են իր հերթին առաջացնելու է որոշակի խնդիրներ պետությունների միջեւ։ Այդ խնդիրները կան թե Վրաստանի եւ Ադրբեջանի միջեւ, մենք հիշում ենք որոշակի բախումներ Վրաստանի եւ Ադրբեջանի միջեւ, այդ խնդիրները եղել են Հայաստանի եւ Վրաստանի միջեւ, բազմաթիվ են եղել խնդիրները, այն էլ այնպիսի մի տարածաշրջանում, որը մերն է, բայց նորմալ փոխհարաբերություններ ունենալ ինչ որ ժամանակ, ես կարծում եմ Հայաստանը եւ Ադրբեջանը կարող են հաշվի առնելով այն իրողությունները, որոնք այս պահին հաստատված են գետնի վրա։ Պարոն Խանջյան, տեսեք, բայց հայկական կողմը հայտարարում էր, որ ասում էր, եթե համաձայնեցված չի ամեն ինչ, համաձայնեցված չէ ոչինչ։ Հիմա հայկական կողմը կարծես փոխել էր դիրքորոշումը, ասում է, եկեք ստորագրենք այնքան մասը, որը համաձայնեցված է։ Ինչն է պատճառը այս փոփոխությանը ասես։ Հավանաբար հայկական կողմը փորձում է ավելի կառուցողական երևալ, քան ադրբեջանական կողմը, եւ ես նշեմ, որ այս նպատակը իրականում իրացվում է, եւ հայկական կողմի այս առաջարկը, որը Ադրբեջանը մերժեց, Հայաստանին կոնե արևմուտքի աչքում ավելի կառուցողական ներկայացրեց, եւ այս առումով Հայաստանի իշխանությունները հաջողեցին, կարելի է ասել, այս մինի մենամարտը Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ, այնուամենայնիվ, եթե գլոբալ տրամաբանության մեջ նայենք, այո, իսկապես, քանի դեռ ամեն ինչ համաձայնեցված չէ Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ, գոնե իմ նշած նորմալ փոխհարաբերությունները հնարավոր չեմ համար։ Այդ դեպքում այդ ստորագրումը ի՞նչ է տալու, այդ փաստաթուղթը ի՞նչ է տալու, եթե այն հարցերը, որոնք իսկապես չեն համաձայնեցվում, հետևաբար նշանակում ամենաբարձրն են, մնում են բաց։ Տեսեք, բազմաթիվ դեպքեր կան, երբ գործընթացը ինքը իրենով շատ ավելի կարևոր է, քան արդյունքը, կամ հավասարապես կարևոր է, քան արդյունքը, եւ ես կարծում եմ, սա էլ այդպիսի դեպքերից մեկն է։ Համոզիտ եք, պարոն Արաքելյան։ Հա, տեսեք, ելեմ ասում, մենք այս պահին Ադրբեջանի հետ ունենք առնվազն մի քանի խնդիր, որոնց նկատմամբ մեր վերաբերմունքը ցավոք իշխանությունը վերջին շրջանում դա չի բարձրացնում, բայց պետք է լինի հստակ, այսինքն առնվազն խաղաղության պայմանագիրը ենթադրում է, որ Ադրբեջանը 21 եւ 22 թվականի ռազմական ագրեսիայի ժամանակավոր գրաված տարածքներից դուրս է գալիս, մեր գերիներին վերադարձնում է, այսինքն առնվազն կա տարածքային խնդիր, որի նկատմամբ
Գոնե 21 թվականին Հայաստանի իշխանությունները հստակ հայտարարում են, որ Ադրբեջանը ռազմական ագրեսիայի արդյունքում Հայաստանի սուվերեն տարածքում է հայտնվել, չնայած դրանից հետո ինչ որ փոխվեց սահմանազատման խնդիրը դարձավ։ Այսինքն այս պահին Ադրբեջանը ինչ որ քայլեր պետք է անի։ Այսինքն դա խաղաղության պայմանագրից անմիջապես բխում է, թե չէ, թե խաղաղության պայմանագիրը կնքում ենք, այդ հարցերը շարունակում է մնալ արդեն խաղաղության պայմանագրի ներքո քննարկման առարկա։ Իրականում մենք չգիտենք այդ հարցերը խաղաղության պայմանագրում արծացում են թե ոչ, այնուամենայնիվ հաշվի առնելով կանոնակարգը, որը հաստատվել է եւ դրա տրամաբանությունը, պետք է նշենք, որ օկուպացված տարածքների դուրս գալու հարցը կարելի է ասել լուծվում է դրանով, որովհետեւ եթե դիտարկենք ցանկացած քարտեզ, որը ընկած է Ալմաթի հրճակագրի հիմքում, դա կլինի հրճակագրի հիմքում որևէ քարտեզ ընդհանրապես չէ։ Տրամաբանության մեջ հիմքում նկատի չունենք քարտեզը կացված է հրճակագրին, տրամաբանության մեջ եթե ցանկացած քարտեզ դիտարկենք, դա կլինի 70-ից 80-ականների քարտեզները, կլինեն 20-ականների քարտեզները, 30-ականների քարտեզները, բոլոր այդ քարտեզներով ադրբեջանական ուժերը պետք է դուրս գան այդ։ Չէ, տեսեք, նախ գնենք մի բան, դուք կարծեմ նկատած կլինեիք Տավուշում սահմանազատման ժամանակ, երբ որ ստորագրվեց այդ արձանագրությունը այդ հատվածի եւ հայկական կողմը եւ ադրբեջանական կողմը հրապարակեցին քարտեզներ համապատասխան երկու երկրների կառավարությունների հայտարարություններին զուգահեռ։ Հայկական կողմի հրապարակած քարտեզը ավելի մեծ հատվածում որ հատվածը սահմանազատում էինք, այն ոսկեպարի հատվածը մնում էր եւ մնում էր Բերկաբերի հատվածը, որտեղ Բերկաբերի հատվածում ադրբեջանական զորքերը 90-ականներից մնացել են, այսինքն նաեւ գույներով նշված, որ սա ադրբեջանի վերահսկողության ներքո է։ Այս հատվածի քննարկումը մնում է հետո։ Նմանատիպ քարտեզ հրապարակեց Ադրբեջանը, այլի նույն կետերում սահմանազատման համընկավ, որը մենք էինք հրապարակել, Բերկաբերի հատվածը չէր գտնվում իրենց տիրապետության տակ, այլ Բերկաբերի հատվածը գտնում էր Ադրբեջանի տարածքում, այսինքն իրենք մենք ստորագրել ենք մի հատ արձանագրություն սահմանազատման երկու տարբեր քարտեզ, ամեն կողմը ներկայացրել է երկու քարտեզ։ Հիմա ինչի համար եմ ասում։ Մեր ստորագրած արձանագրության մեջ քարտեզներ չեն կցվել։ Չէ, քարտեզ չէ, ասում եմ, հրապարակեցին քարտեզներ, հայկական կողմը հրապարակեց քարտեզ այդ տեղանքի, որտեղ մենք ցույց տվեցինք։ Ասում եմ, ձեր մտահոգությունը ո՞րն է, պարոն Արաքելյան։ Որ Ադրբեջանը հաշվի առնելով, որ նաև այս սահմանազատման գործընթացում չկան միջնորդներ քարտեզային տեսանկյունից։ Էլի կսկսի խոսել պահանջների լեզուով։ Չէ, պահանջների հարցը չի, այստեղ նույնիսկ պահանջ, եթե Տավուշում ուներ պահանջներ, առնվազն եկեք հիշենք 21 թվականին օրինակ մի Սև լճի շրջանում Ադրբեջանը ասում էր, սա մեր տարածքն է մեր քարտեզներով։ Հիմա պահանջը վերելու է մի քարտեզ, որ ասի սա որտեղ որ ես կանգնած եմ, որտեղ Ադրբեջանը արդեն 3 տարի է հերքում է, որ ինքը Հայաստանի Հանրապետության տարածքում է, չէ՞։ Որևից այդ ինքը չի ընդունում, այսինքն ինքը վերելու է մի քարտեզ, ու նաև սա է խնդիրը, որ մենք սահմանազատման ես կանոնակարգում չստացվես նաև ֆիքսել որևէ թվի քարտեզ կամ գոնե հետ կից քարտեզ ֆիքսել։ Հիմա Ադրբեջանը ես չեմ բացառում, թող ես կուզենամ այս դեպքում ես լինեմ սխալ, դուք լինեք ճիշտ իհարկե։ Ադրբեջանը բերել է մի քարտեզ, որտեղ ասել է Սև լճում, որտեղ որ ես կանգնած եմ, սա Ադրբեջանը։ Չկա երաշխիք, որ մեր տարածքներից դուրս գան։ Մենք ուրիշ քարտեզ ենք տանել, չէ՞։ Ճիշտ կամ դուք ճիշտ ես սկալ կամ հակառակը, չէ, որովհետև ես դերում կարծ գնահատ չեմ ասել։ Մյուս կողմից էլ իհարկե բերելու է քարտեզներ Ադրբեջանը եւ իհարկե դնելու է սեղանայինպեսի քարտեզներ, որոնք իրեն ձեռնտու են այստեղ հարցը դրա մասին չէ, հարցը նրա մասին է, թե ինչպես է Հայաստանը կարողանալու պաշտպանել իր շահերը եւ արդյոք ինչպես է կարողանալու իր վերած կարգը։ Այսինքն դա կանոնակարգի հետ կապ չունի, այստեղ վերաբերում է ուժը։ Չէ, ինչպես թե կապ չունի, այստեղ կապ ունի կանոնակարգի հետ։ Չէ, դուք ասում եք կանոնակարգում ես գրաված տարածքները պետք է հետ տա, ասեմ։ Կանոնակարգի տրամաբանության մեջ կանոնակարգում գրված է, որ Ալմաթի հրճակագիրն է հիմք ընդունվելու։ Ալմաթի հրճակագիրը ստորագրվել է կամ գոյություն է ունեցել 91 թվականից սկսված, հետագայում է ստորագրվել իհարկե որոշ երկրների կողմից։ Եվ մինչև 91 թվականը Ադրբեջանը չի ավարտել, հա, մինչև 91 թվականը գոյություն ունեն քարտեզները, այդ քարտեզները գոյություն ունեն ոչ թե Երևանում եւ Բաքվում, այդ քարտեզները գոյություն ունեն Մոսկվայում, Վաշինգտոնում եւ գուցե նաեւ այլ կենտրոններում, եւ այդ քարտեզները կարող են հիմք ընդունվել։ Այլ հարց է, որ Ադրբեջանը իհարկե կարող է գա եւ ասի, որ վերջին պահին ասի ես ամաձայն չեմ, կարող է բերի քարտեզներ, որոնք Բաքվում են նկարվել եւ կարող են ես Երևանը գծել իր Ադրբեջանի տարածքում, դա չի բացառվում, բայց այստեղ մենք չենք խոսում նրա մասին, թե ինչ կարողանալ Ադրբեջանը, խոսում ենք նրա մասին, ինչ ունենք այսօր, ինչ ձեռքբերում ունենք այսօր։ Այսօրվա ձեռքբերումը հետեւյալն է. Հայաստանը ստորագրել է կանոնակարգ, որտեղ խղում է Ալմաթի հրճակագրին, դրա տրամաբանության մեջ, եթե ամեն ինչ գնա ըստ այդ տրամաբանության, Ադրբեջանը հետ է քաշվելու այդ օկուպացիայից։ Բայց չկան երաշխիքներ, ձեռքբերումը ո՞րն է, պարոն։ Ժամանակակից աշխարհում երաշխիքներ գոյություն չունեն։ Մենք ոչ մեկը չգիտենք, թե վաղը ինչ կլինի, գուցե վաղը Ուկրաինան հանձնվի եւ Հայաստանը ասի։ Բանարակը մյուս կողմից դա չստորագրելով մենք ավելի հեռու չենք լինի լուծումից, քան հիմա ստորագրել ենք եւ 21 եւ 22 թվականի ագրեսիայի համար, որովից է լեգիտիմ իրավունք ուներ Ադրբեջանը, այս միջև է կանոնակարգի ստորագրումը, իհարկե չէ։
Ռուսաստանը լեգիտիմ իրավունք չուներ, բայց ագրեսիա իրականացած ու հետևաբար այս փաստաթուղթը որովիցե ձևով մեզ երաշխիք չի տալի, ոչ այդ տարածներից դուրս գալու, ցավոք նոր ագրեսիա։ Բայց փաստաթուղթը բացակայությունը երաշխիք է տալիս նոր պատերազմի բանակը։ Մենք երաշխիքների հետևից չենք գնում, մենք գնում ենք հավանականությունները նվազեցնելու եւ հավանականությունները ընդհակառակ լավ հավանականությունները, ես կարծում եմ, որ պարզ է, որ որևիցե թուղթ չի ապահովում, այդ թղթի հետևը պետք է լինի ուժ, խոսքը միայն ռազմական ուժի մասին չէ, այսինքն դու պետք է լինես այնքան ուժեղ, որ դիմացինի ստորագրած ուժը պարտադրես կատարել, պետք է լինես, ինչպես լինել այդքան, դրանով պետք է զբաղվի իշխանությունը օր ու գիշեր, իշխանությունը ինչքան էլ օր ու գիշեր զբաղվի, Հայաստանի Հանրապետության տարածքը 29743 կիլոմետր է, Հայաստանի Հանրապետության բնակչությունը 3 միլիոնից մի փոքր ավելի է, ինչպես եք դուք պատկերացնում, դուք գնում եք հանձնվելու քաղաքականության, ինչպես եք դուք պատկերացնում նման ռեսուրսով լինել այնքան ուժեղ, որ թուղթը դնես սեղանին եւ կարողանաս անցկացնել, այսինքն ձեր տրամաբանությամբ Ադրբեջանը ինչ ուզի պիտի անենք, որտեղ ինքը միշտ մեզանից ուժեղ է լինում, ոչ, մենք պետք է կարողանանք վատ հերանեկաների հավանականությունները նվազացնել, լավ հերանեկաների հավանականությունը ավելացնել, օրինակ թուղթ ստորագրելով, նաև թուղթ ստորագրելով, մնացած ճանապարհների մասին չգիտեք, նաև օրինակ զինվելով, լավ, պարոնակ, տեսեք, մի կողմից ապաշրջափակման դրույթը դուրս եկավ խաղաղության պայմանագրից, մյուս կողմից Ռուսաստանն ու Ադրբեջանը կրկին օրակարգ են բերել իրենց ասած Զանգեզուրի միջանցքի հարցը, մեկը ասում է, որ Հայաստանը իր գործողություններով սաբոտաժի է ենթարկում այս գործընթացը, մյուսը ասում է, Հայաստանը գնում է ինքնամեկուսացման, ես ուզում եմ ձեր կարծիք հարցոք, նոյեմբերի 9-ի փաստաթղթով Հայաստանը պարտավորվել է ճանապարհ տրամադրել իր ինքնիշխանության հաշվին, որովհետև գիտեք, այս դեպքում Հայաստանի մեկնաբանությունը տարբերվում է ռուսական եւ ադրբեջանական մեկնաբանությունից, խնդրեմ։ Շնորհակալություն, նոյեմբերի 9-ի հայտարարության 9-րդ կետում նշված է, որ պետք է Հայաստանը ապահովի հաղորդակցություն Ադրբեջանի արևելյան շրջանների եւ Նախիջևանի միջեւ եւ Ռուսաստանը պետք է վերահսկի։ Այստեղ մեկնաբանությունները իհարկե տարբեր են եւ ես գտնում եմ երկու մեկնաբանությունը, թե Երևանի մեկնաբանությունը, թե Մոսկվայի մեկնաբանությունը կարող են վերաբերվել այդ տեքստին եւ գուցե կողմերի խնդիրն է կամ գուցե հենց կանխամտածված այդպես էլ արվել է, որ այդ մեկնաբանությունների հնարավորությունը այդ տեքստը տալիս է, Մոսկվան մեկնաբանում է, թե պետք է վերահսկի ճանապարհը, Հայաստանը մեկնաբանում է, թե պետք է վերահսկի գործընթացը, այսինքն ինչպես է Հայաստանը իրականացնում այդ գործընթացը, եւ հենց այստեղ օրինակ պարոն Առաքելյանի նշած ձևով, որ կողմը որ կարողանա ավելի մեծ ուժ գործադրել կամ դիմադրել ավելի մեծ ուժին, այն կողմն էլ կարողանա իրացնել իր պատկերացրած։ Նոյեմբերի 9-ի հայտարարության վերաբերյալ շատ կարևոր է հիշել, որ նոյեմբերի 9-ը Արցախյան պատերազմի զինադադարի, հրադադարի հետ կապված այսքան փաստաթուղթ էր, որը չգիտես ինչի, Հայաստանի իշխանության ապաշնոր քաղաքականության արդյունքում այսօր դարձել է Զանգեզուրով ճանապարհ տալու փաստաթուղթ, այնինչ դա ընդհանրապես մի կետ էր, առավելևս եթե տրամաբանությունն է ուշ մեծ ցանկացած փաստաթղթի, եթե մի կետ վերջինն է, նաև դրա կատարման եւ կարեւորության իմաստն էլ է դառնում վերջինը, այսինքն այդ կետը առաջնային կետ չէր, եթե առաջնային լիներ սկզբում կլիներ, եթե նայում ենք տրամաբանություն, ինքը կայև ժամանակային տրամաբանություն եւ բովանդակային տրամաբանություն առաջինից միջև 9-րդ կետը, ցավոք այնպես իրավիճակում ենք հայտնվել, որ մնացած կետերը, որը Հայաստանի համար շատ ավելի առաջնային էին, խախտվել են եւ հիմա քննարկման առարկայ դառնում միայն 9-րդ կետը, ինչ պետք է անի Հայաստանի իշխանությունը, այնտեղ կան տարբեր տեսակետներ, ընդհանրապես դուրս գալը ստորագրությունից, որը էլի կարա ինչ-որ քննարկման առարկա դառնա, բայց այն մյուս կետերի քննարկման առարկա դարձնել, երբ որ այսօր միայն Ռուսաստանն ու Ադրբեջանը խոսում են 9-րդ կետից ու մենք այն մյուս կետերը մոռացել ենք, փորձում ենք 9-րդ կետով պաշտպանվել, մենք հայտնում ենք ծուղակում, սրա փոխարեն մենք պետք է ասենք, ժողովուրդ, եկեք մի հատ 6-րդ կետը, 5-րդ կետը դնենք առնվազն քննարկման առարկա, իհարկե Ռուսաստանի երաշխավորությունը Արցախի հարցում այնպես իրավիճակ ստեղծեց, որ այսօր հույս ունենալ, որ դա կարա ապահովի նաև արցախցիների համար հնարավոր վերադարձի իրաշխիքներ, դա իհարկե իրատեսական չէ, բայց առնվազն դնել քննարկման առարկա գոնե այն տրամաբանությամբ դիվանագիտական, որ այս փաստաթուղթը չդառնա 9-րդ կետը։ Այսինքն համաձայնեք, որ ձեր ձևակերպում ոչ միայն հայկական ապաշնոր քաղաքականության շնորհիվ այս փաստաթուղթը իջիկ դարձավ, այլ նաև ռուս-ադրբեջանական համաձայնությունների հետևանքով եւ արտավորությունները չփահելու մասնակցած ռուսական կողմը։ Ռուսաստանը եւ Ադրբեջանը ունեցել են պարտավորություններ, որոնք չեն կատարել, խախտվել է։ Եվ այդ խախտումը նաև ընդհանրապես պետք է հասկանանք, ոչ թե զուտ փաստաթղթի խախտումը, այլ մեր կարևոր բանկա, որտեղ մենք անընդհատ ասում ենք Ադրբեջանը խախտել է նոյեմբերի 9-ի հայտարարության այսինչ կետը, այնինչ կետը դիվանագիտական տեսանկյունից։ Ադրբեջանը իրականացնել է ռազմական ագրեսիա Արցախի Հանրապետության եւ Արցախի բնակչության նկատմամբ իրականացել է էթնիկ զտում։ Այսինքն նույնիսկ եթե այստեղ Էլիամ ասում, թե ամենավին կարևոր չէ փաստաթուղթը, այդ փաստաթուղթը լինի չլինի, Ադրբեջանը իրականացրած է հանցագործություն։ Շատ լավ։ Պարոն Հովանդյան, ճիշտ հարց է բարձրացնում պարոն Առաքելյանը, արդյոք հայկական կողմը պետք է չպահանջի
Ռուսաստանից եւ Ադրբեջանից այն 8 կետերի կատարումը եւ դրանից հետո միայն 9-րդի քննարկումը, մինչդեռ հայկական կողմը նշում է, որ օրինակ անիրատեսական է արցախցիների վերադարձը Լեռնային Ղարաբաղ։ Այո, համաձայն եմ, հայկական կողմը պետք է պահանջի, բայց չի նշանակում, որ հայկական կողմը եթե չի պահանջում, դա 9-րդ կետը վերացնում է կամ 9-րդ կետը նրանք։ Չէ, ներողություն, այդ դեպքում եթե հայկական կողմը պետք է պահանջի, թեորիապես այդ 8 կետերի կատարման դեպքում պետք է Ռուսաստանի անվտանգության դաշնային ծառայությունը գետնի վրա հսկողություն իրականացնի, այսինքն Հայաստանը պետք է համաձայնի այդ դեպքում։ Դա երկու տարբեր բաների մասին են։ Առաջինը, առաջին 8 կետերը պարտավորություններն են, որտեղ հստակ ֆիքսված է, թե ինչ պետք է արվի, եւ Հայաստանը կարող է դրանք պահանջել, որովհետեւ այդտեղ կա Ռուսաստանի եւ Ադրբեջանի ղեկավարների ստորագրությունները։ Մյուս կողմից, եթե Հայաստան դա չի պահանջում, դա չի ազատում Հայաստանի 9-րդ կետի կատարումից, այսինքն Հայաստանը դա պահանջի, թե չպահանջի, միևնույնն է, կարող են Հայաստանից պահանջել կատարել, եթե Հայաստանը չի պահանջում։ Հայաստանը պարտավոր է 9-րդ կետերը պարտավորում է 9-րդը պարտավոր է կատարել։ Պահանջում ենք, չէ՞։ Մենք չենք պահանջում, մենք պետք է պահանջենք։ Ես չգիտեմ, դա պետք է հարցնեք Հայաստանի իշխանությունների, բայց այստեղ հարցը նաև այլ բանի մեջ է։ Այո, ես համաձայն եմ այս նշված տրամաբանության հետ, բայց նաև այստեղ հարցը այն բանի մեջ է, որ քանի դեռ Հայաստանը ստորագրությունը հետ չի կանչել 9-րդ այդ նոյեմբերի 9-ի հայտարարության տակից, Հայաստանից կարող են պահանջել եւ լեգիտիմ իրավունք ունեն պահանջել 9-րդ կետի կատարում։ Հայաստանը կարող է եւ լեգիտիմ իրավունք ունի պահանջել առաջին 8 կետերի կատարում։ Այսինքն մեկը մյուսով փոխպայմանավորել, որ մենք չենք պահանջում ձեզնից 8-ը, դուք էլ մեզից մի պահանջեք 9-ը, Հայաստանի իշխանությունը չի կարող։ Բայց ամենայնիվ հաշվի առնենք տրամաբանությունը, որի մասին ես խոսեցի, 9-րդ կետը այնպես չէ, որ միանշանակորեն պնդում են, որ ռուսական ԱԴՑ-ն կամ այլ ծառայություններ պետք է վերահսկեն ճանապարհը։ 9-րդ կետում գրված է ռուսական վերահսկողության մասին, բայց թե ինչի նկատմամբ, այստեղ մեկնաբանությունները տարբեր են եւ կարող են լինել տարբեր։ Պարոն Համանձյան, հաղթանակ էր ապաշրջափակման մասին կետը խաղաղության պայմանագրից հանելը, թե հակառակը զիջում էր։ Ես կարծում եմ, սա Հայաստանի եւ Ադրբեջանի կողմից երկու կողմերից սպասողական քաղաքականության դրսևորում է, հույս ունենալով, որ հետագայում ավելին է հնարավոր ստանալ, քան այսօր։ Խնդրեմ, պարոն Արաքելյան։ Իսկ նայած, եթե միջև այսօր իշխանությունները միշտ պնդում են, որ այս ապաշարժապակումը Հայաստանին է պետք, որովհետեւ նույն ներկայացված խաղաղության խաշմերուկը ապաշարժապակման մի այլ մոդել է։ Հիմա համարել հաղթանակ, այսինքն որ հիմա մենք չենք գնում ապաշարժապակման, սա նրա մասին է, որ փաստացի ստացվում է այնպես, որ նաև նոյեմբերի 9-ի քննարկման շրջանակներում, երբ որ այդ նույնիսկ եթե մենակ առանձին 9-րդ կետն են, այնքան 9-րդ կետում նշված է, որ տարածաշրջանի ճանապարհները կամ կոմունիկացիաները ապաշրջափակման, այսինքն այդ երկրորդ ենթակետն է արդեն դառնում այդ Զանգեզուրի ճանապարհը, այսինքն նույնիսկ դրա շրջանակներում Ադրբեջանն է ունի պարտավորություններ ճանապարհները բացելու, որի շուրջ ցավոք էլի Հայաստանի իշխանությունները որևէ քննարկում չեն ներկայացնում, այսինքն այս վերջերս էլ ասում են, որ մենք պատրաստ ենք տալ Զանգեզուրով ճանապարհ Ադրբեջանին, որը ինչ որ մասնավոր ընկերություն կվերահսկի կամ ինչ որ ծառայություն կմատուցի։ Այդ վերահսկողության մասին եղել է պարզաբանը։ Հատակին գործերի նախարարը պարզաբանեց այդ հարցը օրերս, ոչ թե վերահսկողությունը կանցնի մասնավոր ընկերության, այլ վերահսկողությունը կլինի Հայաստանի մասնավոր ընկերությունը փոխադարձության սկզբունքով եւ մեր տարածքում եւ Ադրբեջանի տարածքում մասնավոր ընկերությունը կարող է ուղեկցել օրինակ Բեռներ կամ ասեն գնացքի մեջ։ Իքիրը դրա մասին չի ասում։ Այդ առաջարկը, որ Հայաստանը անում է, ես չեմ տեսել, որ Ադրբեջանը հայելային որևէ առաջարկ է անում, այսինքն դրա փոխարեն մենք ստանում ենք այլ ճանապարհի բացում եք, եւ որ ամենակարևորն է, այս ձևով այս հարցի լուծումը, ճանապարհի տրամադրումը, ելի նոյեմբերի 9-ի 9-րդ կետի կատարում չի ապահովում։ Փաստացի դառնում է, որ Հայաստանը Ադրբեջանին ասում է՝ արի մի հատ այլ ձևով այս հարցը լուծենք, բայց այդ պայմանագիրը էլի շարունակում։ Դա չի ընդհատում արդյոք հայ-թուրքական սահմանի բացում, դա չի ընդհատում։ Գնայք, Ադրբեջանը ասել է, որ երբ որ ես Ադրբեջանը երբևէ լսել եմ, որ Հայաստան դեռ չի բացել, չէ՞։ Չէ, Ադրբեջանը լսել եք, որ առաջարկ է անում, որ ինքը Նախիջևանով Հայաստանի դե տրանսպորտային ուղիների ապաշխարժապակումը ընդհատում է ամբողջ տարածաշրջանի տրանսպորտային։ Այս բանը ընդ ոչ թե թղթի վրա, այսինքն Հայաստանը ասում է, մենք պատրաստ ենք ճանապարհ, Ադրբեջանը դրա մասին խոսում է, որովից է արձագանք Ադրբեջանի կողմից, էս առ Ադրբեջանի ցանկացած մեր առաջարկից հետո Ադրբեջանը ասում է նոյեմբերի 9-ը չեք կատարել, որտեղ նշված է միայն Սյունիքով ճանապարհ։ Ես չեմ լսել, որ եթե լսել եք դուք ասեք, որ Ադրբեջանը երբևէ ասի, որ մենք պատրաստ ենք, խոսքը վերջի ժամանակահատվածի մասին է, ոչ թե 2021 թվականի Մոսկվայի հարավանի հետ անհնար
հարևանները բանակցել ես, պարոն Արաքելյան։ Ես չեմ կարծում, որ որևէ հարևանի հետ անհնար է բանակցել։ Չես ասում անհնար է, ասում միակ կողմանի է լինում քննարկումը։ Նյարդերի խաղ է գնում, քաղաքական խաղ է գնում, որի շրջանակներում, որ ամեն մի կողմը փորձում է ստանալ առավելագույնը, ինչը հնարավոր է, եւ նորմալ է, ինչպես պարոն Արաքելյանը նշում էր, կարող են բերել քարտեզներ, հա, եւ կարող են պահանջել շատ-շատ բաներ, սկսած Միջանցքից մինչեւ Երևանը եւ ամեն ինչ, բայց այստեղ մենք էլ պետք է պահանջենք, մենք էլ պետք է իսկապես այստեղ պիտի համաձայնեն պարոն Արաքելյանի հետ, մենք էլ կարող ենք պահանջել այն կետերի կատարումը, ինչու չենք պահանջում։ Այլ հարց է, որ հավանաբար ենթադրվում է որոշ քաղաքական ուժերի մոտ, գուցե նաև իշխանության ներկայացուցիչների մոտ, որ եթե մենք չենք պահանջում 8 կետերի կատարումը, ապա մեզնից էլ չեն պահանջի 9-րդը, բայց քաղաքականությունը այդպես է, ասում ենք, որ պահանջում են մնացած կետերը մոռացության մատնելով։ Եվ վերջում, պարոն եք, տեսեք, ունենք կիսածահմանազատում, ունենք օկուպացված տարածքներ Ադրբեջանի կողմից, խաղաղության չստորագրված պայմանագիր եւ չափաշրջափակված տարածաշրջան։ Հայաստանի գործողությունները այս իրավիճակում ըստ ձեզ խնդրը։ Հայաստանը 2020 թվականի պատերազմից հետո, ցավոք, եթե արձանագրում ենք հայ-ադրբեջանական հարաբերություններում, փաստացի ոչինչ չի ստացել։ Մենք միայն կորցնում ենք։ Ադրբեջանը անընդհատ ներկայացնում է 20 թվականից սկսած, պատերազմից հետո սկսած մի քանի պահանջներ, հետո պահանջներից մեկը կատարում ենք կամ ստանում է ուժի գործադրմամբ, ինչ որ պահանջներ հետ է քաշում, հետո նորից առաջ է բերում։ Փաստացի, ինչպես նշեցիք, մենք ունենք կիսած սահմանազատված, որի արդյունքում 21-22 թվականներին Հայաստանի տարածքից ագրեսիայի արդյունքում Ադրբեջանը տարածքներ է զավթել, ունենք կորցրած Արցախ, ունենք նաև էլի շառնակում է փակ ճանապարհն, այսինքն Ադրբեջանի հետ մեր խնդիրների շրջանակներում ենք որևէ քայլ չենք ստացել։ Ինչ պետք է անի, հա? Առնվազն նաև Հայաստանի դիվանագիտական սխալը կանում է նրանում, որ մենք հարցեր, որոնց վերաբերյալ դիրքորոշումը հստակ է, դարձնում ենք քննարկման առարկա։ Այսինքն նորից եմ կրկնում, սկզբում որ նշեցի, 21 թվականի ռազմական ագրեսիայից հետո, եթե քիշեք, Հայաստանը հստակ ասաց, որ Ադրբեջանը պետք է տարածքներից դուրս գա ու արժանացավ միջազգային հանրության աջակցությունը։ Բոլորը նշեցին, որ դա ռազմական ագրեսիա է։ Ցավոք, ժամանակի ընթացքում այդ տարածքների ռազմական ագրեսիան դարձավ սահմանազատման քննարկման առարկա։ Այսինքն այսօր բոլոր միջազգային գործընկերները ասում են, դե լավ, դուք քանի որ ոթե խնդիր ունեք, գնացեք ձեր հարցերը լուծեք, մենք էլ կարող ենք օգնել։ Այսինքն այդքան էլ բոլոր գործընկերները չէին, պարոն Արաքելյան, բայց լավ, Ռուսաստանը չէր, էլի առնվազն ֆիքսեցին, որ տեղի ունեցել ագրեսիա, այսինքն բայց ցավոք Հայաստանի իշխանությունը բերեց տարածքային հստակ խնդիրները, որ Ադրբեջանը ագրեսիա արցկում մեր տարածքները գրել, սարքեց սահմանազատման խնդիր։ Հիմա ինչ պետք է անի Հայաստանը, պետք է Ադրբեջանի նկատմամբ ունենա հստակ պահանջներ, որոնք առնվազն երկուսն են՝ հայ ռազմագերիների վերադարձ եւ օկուպացված տարածքներից դուրս գալ, որի շուրջ փորձի նաեւ ստանալ միջազգային աջակցություն, որ Ադրբեջանը այդ պահանջները առանց քննարկման կատարի, որովհետեւ դա փաստ է, չի կարող քննարկման առարկա դառնալ մեր օկուպացված տարածքներից դուրս գալ, չդուրս գալը սարքել սահմանազատման։ Իսկ դրա համար պետք է ուժեղանալ եւ դիվանագիտական ուժ եւ ռազմական ուժ, որի վերաբերյալ ցավոք, այսինքն նայում ենք այս վերջի 4 տարվա ընթացքում էական դրական քայլեր գոնե հայ-ադրբեջանական հարաբերություններում հանրապաստ արդյունքների հասնելու չեմ տեսնում։ Ահա, պարոն Արաքելյանի հետ, այո, իսկապես պետք է ուժեղ լինել, որպեսզի դա անել, բայց մենք ուժեղ չենք վերջին 3 տարիներին եւ այստեղ հակասություն եմ տեսնում պարոն Արաքելյանի խոսքերում, եթե մենք 3 տարիներին ուժեղ չենք եւ դուք նշում եք, որ պետք է ուժեղ լինել, որպեսզի կարողանան օրինակ պահանջել եւ դուրս բերել զորքերը, ապա ինչպես պետք է դա անենք, եթե ես իրական ուժեղ չենք։ Զուգահեռ գործողություններ իրականացնում ենք ուժեղանալու համար, ռազմական ոլորտում բարեփոխումները, բազմաթիվ օրինակներ կան, դիվանագիտական ոլորտում դերակատարների ավելացումը այս խնդիրների մեջ, ինչը ցավոք որևիցե մեկը հայ-ադրբեջանական հարաբերություններում չունի հստակ հայանպաստ դիրքորոշում, կամ այն երկրները, որոնք ունեն, չունեն այն ազդեցությունը, որ հայանպաստ լուծումներ տան։ Շատ դժվար է երկրների վրա գտնել այնպիսի պետություններ, որոնք հստակ հայանպաստ դիրքորոշում կունենան մեր գեղեցիկ աշխարհի համար, եթե դուք գիտեք, կարող եք ասել այդպիսի պետություններ, բայց մյուս կողմից Հայաստանը կարողացել է որոշակի հաջողությունների հասնել, այդ հաջողություններից մեկը օրինակ Եվրամիության դիտորդներն են, ովքեր կարելի ասել զրոացրել են Ադրբեջանի ռազմական սադրանքները, գոնե այս տարվա ընթացքում ես չեմ հիշում էական ռազմական սադրանք։ Ոչ սադրանքի արդյունքում տարածք կորցրեցին կամ ոչ։ Ես չեմ կարծում, մենք տարածք ենք կորցրել վերջին 1 տարի, 1-2 տարիների ընթացքում Տաուշում Հայաստանի Հանրապետությունը տարածք չի կորցրել, Տաուշում Հայաստանի, դա իմ կարծիքն է, որը հաստատվում է Հայաստանի Հանրապետությունում գոյություն ունեցող պետական փաստաթղթերով։ Մյուս կողմից Հայաստանը կարողացել է կանոնակարգ ստորագրել, որտեղ Ադրբեջանը նշ
նշել է, որ պատրաստ է Ալմատի հռչակագրի հիման վրա սահմանազատում իրականացնել, ինչը կարող է բերել, նույնիսկ նշենք, որ հնարավոր է լինի, հնարավոր չլինի, կարող է բերել այդ օկուպացված հատվածների դեօկուպացման, եւ ես կարծում եմ, որ սա այն հնարավորությունն է, որը կարելի է իրականացնել ուշ չունենալու դեպքում, իսկ որ ուշ չունենք, դուք նշեցիք։ Շնորհակալ եմ, պարոնեկ։ Տարբեր կարծիքների տաղավարում այսօր բանավիճեցին ապրելու երկիր կուսակցության քախորդի անդամ Մեսրոպ Արաքելյանը եւ անվտանգային քաղաքականության հետազոտական կենտրոնի փորձագետ Ռոբերտ Ղևոնդյանը։ Ես Տաթև Դանիելյանն եմ, կհանդիպենք։